Ժրաջան մեղուների այս պարսը զբաղվում է համակարգչային խաղեր, կայքեր, ստարտափեր ստեղծելով։ Գյումրիի Մեղվիկ մանկապատանեկան կենտրոնի ռոբոտաշինության խմբակում ենք։ Հայտնի հեռուստախաղի նոր, ավելի բարձ ծրագրավորմամբ և զուտ հայկական բովանդակությամբ տարբերակն են մշակել Օթարը և ընկերները։ Այն խաղերը պարասվել են Unity ծրագրով, իսկ մենք փորձել ենք այդ նույնը վերարտադրել Scratch-ով և ավելի դժվար էր։ Օրինակ կարմիր կովը կաշին խոտ չի ուտի, կաշին կփոխի, կաջ չի տա, կաշին չի փոխի, կարմիր կովը իհարկե կաշին չի փոխի։ 15-ամյա Օթարը վստահ է, իր ընտրած մասնագիտությունը կատարելագործելով ինքն էլ միլիոնատեր կարող է դառնալ։ Քանի որ հենց հիմա էլ Գյումրին համարվում է 12 թվականին սկսած Գյումրին համարվում է տեխնոքաղաք, ու այսպես տեխնիկական զարգացման ենք գնում ենք բոլորս, և պետք են տարբեր ստաժորներ, համակարգչային մասնագետներ, ու դրա համար ցանկանում եմ շարունակել այս ոլորտում աշխատել։ Գյումրիում Վեհանուշ Հովանիսյանը մանկապատանեկան այս կենտրոնը հիմնել է երկրաշարժից անմիջապես հետո։ Սկզբում նա հաշմանդամ, ծնողազուրկ, սոցիալապես անապահով երեխաներին ընդունում էր իր տանը, երկու պարով զբաղեցնում նրանց։ Ինչ անեին այն փոքրիկ երեխաները, որ չգիտեին ինչ է ծնողը ու միանգամից որ պածան, և ես իմ մեջ զգալով այդ ցավն ու վիշտը ամոքեցի ինձ ու հավակագրեցի այդ երեխաներին, որպեսզի դարձնեմ լավ մարդիկ։ Մեղվիկ կենտրոնի շենքը կառուցվել է մի քանի հիմնադրամների գործակցության արդյունքում՝ Պողոսյան և Որդիներ, Հայաստան համահայկական և սոցներդրումների։ Տարիներ շարունակ երեխաները այդ փոքրիկ սենյակներում էին կրտվում, իսկ հիմա հնարավորություն տվեցին այդ հիմնադրամները, որ այս գեղեցիկ լուսավոր սենյակներում երեխաները կրթություն ստանան։ Կենտրոնի հենց մուտքի մոտ տիկին Վեհանուշը կախել է կազմակերպության հիմնը, որի խոսքի ու երաժշտության հեղինակն ինքն է։ Մենք Ժրաջան Մեղվիկներ ենք, աշխատասեր ու իմաստուն, մենք հպարտ ենք, մենք անպարտ ենք, մենք ուրախ ենք ու հմայուն։ Մեղուն ինքն իրեն ժրաջան է և աշխատասեր, և մենք այդ գիծը կտանք մեր երեխաների մեջ, և որոշեցինք դնել Մեղվիկ, որ երեխաները այստեղ Մեղվի նման ժրաջան աշխատեն, բարի կարարեն, սովորեն, ստանան մասնագիտություն և լավ մարդ դառնան մեր հայրենիքի համար։ Մեղվիկների հաջողությունների մասին վկայությունները գրավել են կենտրոնի գրեթե բոլոր պատերը, պատվոգրերի մի մասն էլ տիկին Վեհանուշը դարակներում է պահում։ Մենք գնաց է, հասել ենք մինչև Ռումինիա, դարձել ենք մրցույթի թափնեկիր միջազգային։ Մոտ 300 երեխա այստեղ անվճար սովորում է ծրագրավորում, գորգագործություն, պար, նույնիսկ տնորենը միանգամից չի կարողանում թվարկել բոլոր խմբակները։ Ունենք շախմատի խմբակ, նկարչության խմբակ, համակարգչային խմբակ, ծրագրավորման, գրաֆիկական դիզայնի, ֆոտոշոպի, երկի, պարի։ 7 տարեկան Զոյան մեդալը վզին կախած է գալիս շախմատի, Գյումրիում իր տարեկիցների մեջ նա մրցակիտ չունի։ Երբ եկա ընկերարամի մոտ պարապելու, ընկերարամին ճաճատ բաներ սովորեցրեց, հետո գնացի մրցումների, և այդ ժամանակ էր ճահեցի այս մեդալը և պատվոգիրը։ Մեղվիկում այսօր դասավանդում են կենտրոնի առաջին սաները, նրանք կամավորներ են, ինչպես Վահագն Հարությունյանը։ Փոքրուց 7 տարեկան հասակից հաջողել եմ այս կազմակերպությունը, շնորհիվ տիկին Վեհանուշի հասել եմ մեծ բարձունքները, այսինքն ընդունվել եմ ինստիտուտ, ավարտել եմ, այնուհետև սկսել եմ դասավանդել այստեղ նկարչության դաս։ Նկարչության սենյակում և հնարավոր ամեն տեղ ընկեր Վեհանուշը հիմա համակարգիչներ է տեղադրում, Գյումրին տեխնոքաղաք է դառնում, նոր որակյալ կադրեր են պետք։ Սա մեր աղջիկների, ուսուցիչների սենյակն է, իրենք դուրս են գալիս և սա դառնալու է ևս մեկ համակարգչային լսարան։ Ապագա ծրագրավորողների հաջողությունները շատ են ոգևորել Վեհանուշ Հովանիսյանին։ Մերանուշի ստեղծած կայքը մրցանակ է շահել Microsoft-ի կազմակերպած մրցույթում, 2-3 անգամ ասաց։ Տուրիստների համար էր, որ գալիս են Գյումրի, ուզում են մի 2 օր մնալ, ոչ թե հյուրանոցում կամ ինչ-որ այլ վայրում մնալու փոխարեն, կարող ենք մենք առաջարկել բնակարաններ, որտեղ կարող են գիշերելով էլ կծանոթանան ավանդույթներին, հենց ուտեսներին։ Իսկ Օթարը և մյուս տղաները ավարտին են հասցնում իրենց նոր խաղի մշակումը, այն կոչվում է «Ես Հայաստանն եմ»։
Չպետք է թշնամու հակառակորդի զինվորը տիպչի քեզ, այլ մենք պետք է գտնենք Հայաստանի Հանրապետության պետական տերոշը։ Երբ որ գտնում ենք արդեն Հայաստանի Հանրապետության պետական տերոշը, անցնում ենք արդեն ուրիշ էտապ։ Ու այս էտապում ասում են, որ շնորհավորում ենք դուք գտաք, իսկ հիմա պետք է գտնենք Հայաստանի Հանրապետության զինանշանը։ Ես Հայաստանն եմ խաղը անպայման տեղ է գտնելու Մամվելի ժամանցային կայքում, որը ռուսական ռու դոմեյնում է www.life.ru երկու կյանք։